Պատմեք, ինչ խնդիր ունեք։ Ես խնդիր։ Ես խնդիր չունեմ, բայց դու հաստատ ունես։ Այսինքն։ Չճանաչեցի՞։ Չէ։ Ես քո սառնարանն եմ, bitch։ Վայ, հորս սարես։ Ծիպե պիզ։ Ձենդ կտրի միա, քեզ թվում է ես քո գործի տեղ չէի գալու։ Էս ով այս դուրս ընկածը։ Էս պուճուր խալադիլնիկը։ Խոսա մի հատ, այսինքն ես քեզ չեմ բավարարում։ Անունը ի՞նչ է։ Bosch։ Գերմանուհիների հետ ես, հա, սկսեն ինձ դավաճանել։ Բոշա ես դու։ Մի բոշ էլ դու ես։ Կլինի որ առավոտ գալի դուռը բացում ես, 47 րոպե չնայես դեմքիս։ Այդ որ մեջը բան չկա, ես մեղք չունեմ։ Դու մի անգամ էլ ես ուտելիքը Wildberries-ի տոպրակով ծածկե ու դրեն ներսումս, սառուցի ամանը կտամ գլխ։ Քեզ կարող է թվում է դու նինջա ես, որ գիշերը սենց կամաց գալի բան ես վերցնում։ Քեզ թվում է չպիտի նկատեի, որ գիշերը քնած ես կամ տրուսիկդ քաշեմ, չես նկատի։ Օր ու գիշեր աշխատում եմ, արա, հենց լույսերը տանում են, այդ վաղ մի քիչ սկսում եմ շնչել, բայց չէ, դու այդ վաղտ էլ ես վրես մուննատ գալի։ Հեսա ուտելիքները կփչանա, լսի դու, քեզնից շատ ոչ մեկ փչացած չլինի։ Այսօր գիշեր զղտկվար այդ տորտը, չդիմացար մինչև առավոտ, վույ։ Մարզիչդ ոնց է։ Մեռել է։ Զգացվեց։ Այն օրը, որ ընկերուհուդ բերել էիր մեր տուն, ինչ էիք պաչվելուց հենվել վրես, էս ինչ թազա խաղեր է, մտեք միկրովալնովկի մեջ, արա, ինչ եք ուզում ինձնից։ Օրվա մեջ գալի 78 անգամ դուռը բացում փակում ես, խի։ Քեզ թվում է տես 79-րդ անգամից ինչ-որ բան պիտի փոխվի։ Ուշադրություն, վարունգը դառավ բոթաս։ Էդ ո՞վ է։ Դիետոլոգս, սուս կմնաս։ Ալյո, հա, Աննա ջան։ Հա, իհարկե հիշում եմ։ Վաղվանից սկսում ենք առողջ սնվել։